Այս գիրքը հիմնականում այն մասին է, որ փող ունենալը բնավ կապ չունի ձեր արտակարգ ունակությունների հետ, բայց հարստությունն ուղղակիորեն կապված է փողի հանդեպ ձեր վերաբերմունքի հետ։ Այդ վերաբերմունքը դժբախտաբար դժվար է սովորեցնել նույնիսկ շատ խելացի մարդկանց։ Մարդու վրա երկու բան միշտ ազդում է իր կամքից անկախ՝ առողջությունը եւ փողը։ Ֆինանսական հաջողություններն ավելի հաճախ կախված են երջանիկ պատահականությունից, քան ջանքերից կամ պատրաստվածությունից։ Ֆինանսական հաջողությունը հաճախ կապ չունի համապատասխան գիտելիքի հետ, այն ավելի շատ կապված է փափուկ հմտությունների հետ, որտեղ մարդու վարքագիծը ավելի կարևոր է, քան նրա գիտելիքը։ Մարդիկ երբեմն խելագարի պես են վարվում փողի հետ։ Այդ մարդիկ պատկանում են տարբեր սերունդների, դաստիարակվել են տարբեր ընտանիքներում, նրանց ծնողներն ունեցել են տարբեր եկամուտներ, կրել են տարբեր արժեքներ, ապրել են աշխարհի տարբեր երկրներում, տարբեր տնտեսություն ունեցող պետություններում։ Եթե մարդը մեծացել է այն ժամանակներում, երբ նկատվում էր դրամի արժեզրկում, նա ավելի քիչ ներդրումներ է անում արժեթղթերի մեջ, քան այն մարդը, որը մեծացել է դրամի կայունացման ժամանակաշրջանում։ Ամերիկացիներն ավելի շատ ժամանակ են ծախսում խաղադրույքների վրա, քան կինոյի, սպորտի, վիդեոխաղերի եւ ընթերցանության վրա միասին։ Ով է ամենից շատ գնում վիճակախաղի տոմսեր։ Իհարկե, աղքատ մարդիկ։ Երբ գործերդ շատ հաջող են, մտքումդ պահիր, որ ամեն ինչ այնքան լավ չէ, որքան թվում է։ Ոչ ոք անպարտելի չէ, եւ եթե ընդունես բախտի դերը քո հաջողության հասնելու գործում, նույն կերպ էլ պետք է հասկանաս, որ բախտի երկվորյակ եղբայր ռիսկը կարող է անիվը շրջել այլ ուղղությամբ։ Երջանկությունը եղածով բավարարվելու կարողությունն է առանց ավելորդ ակնկալիքների։ Ֆինանսական ամենաբարդ հմտությունը նպատակակետին հասնելուց հետո կանգ առնելու ունակությունն է։ Երբ մարդիկ ասում են, որ ուզում են միլիոնատեր դառնալ, սովորաբար նկատի ունեն, որ ուզում են ծախսել այդ 1 միլիոն դոլարը, բայց 1 միլիոն ծախսելու ցանկությունը հակադրվում է միլիոնատեր լինելու գաղափարին։